Հարգելի գործընկերներ, ես կանրադառնամ մեկ այլ թեմայի, որտեղ կարծում եմ նախ հիմա այս քննարկումը ճիշտ կլինի մեկ այլ ուրիշ թեմայի շուրջ ծավալել, որպեսզի համել կրքերը հանդարտվեն։ Ես ուզում եմ անդրադառնալ պարոն Վարդանյանի կողմից հնչեցված եւ ելի մեր գործընկերների կողմից հնչեցված մամուլի հետ կապված այն տեղեկությունները, թե իբր ինչ որ սահմանափակումներ են տեղ գտնելու եւ տեղ են գտնում։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ սահմանափակում բառը օգտագործելը ըստ իս սխալ է, որովհետեւ խոսքը գնում է աշխատանքի համակարգման մասին։ Մենք ունենք մի այսպիսի խնդիր, որ տարիներ շարունակ, այո, եղել է այնպես, որ լրագրողը շատ լավ է, որ Տիկին Թովմասյանն էլ վերադարձավ դահլիճ, որ լրագրողները ստիպված են եղել միջանցքներում վազել պատգամավորների հետևից։ Եղել են դեպքեր, որ պատգամավորները սպառնացել են լրագրողներին, ապտակել են լրագրողներին, եւ այդ լարվածությունը նաեւ պայմանավորված է եղել նրանով, որ այդ հարաբերությունները որևիցե ձևով կարգավորված չեն եղել։ Որևիցե փոփոխություն, որը կբերի կամ կարող է բերել ԶԼՄ-ների մասին օրենքում փոփոխության, դա չի նախատեսվում այսօրվա, այսպես ասած, ռեժիմի պարագայում։ Խոսքը գնում է նրա մասին, որ լրագրողների համար կլինեն հատուկ նախատեսված տեղեր, որտեղ որ բոլոր պատգամավորները, այդ թվում նաև իշխանական խմբակցության ներկայացուցիչները, հնարավորություն կունենան ճեպազրույցներով հանդես գալ, իսկ իշխանական պատգամավորական խմբակցությունը պարտավորությունը իր վրա վերցնում լրագրողների հետ պարտադիր մշտական շփման մեջ լինի։ Օրինակ, հանձնաժողովների նախագահները պարտավորված կլինեն, մեր հանձնաժողովների նախագահները պարտավորված կլինեն ամեն հանձնաժողովի նիստից հետո կամ անձամբ կամ որևիցե մեկով, ում իրենք կլիազորեն, իջնեն հատուկ նախատեսված վայր, որտեղ պարտավորված կլինեն շփվել մեր լրագրողների հետ եւ համապատասխան տեղեկությունները տրամադրել։ Միևնույն ժամանակ բոլոր նիստերը, թե հանձնաժողովների, թե ազգային ժողովի նիստերը կհերարցակվեն եւ դրա համար նույնպես համապատասխան վայր կլինի։ Լրագրողները կգան պատգամավորների սենյակ, երբ որ պատգամավորը դրա ցանկությունը կունենա եւ կկազմակերպի այդ այցը, ինչպես նաեւ այդ այցը հետագայում ուղեկցող մարդ կլինի, որը կուղեկցի պատգամավորի սենյակ, որից հետո նորից կուղեկցի դեպի ելք պատգամավորներին։ Լրագրողները հնարավորություն կունենան ազգային ժողովի այգում պատգամավորների հետ ցանկության դեպքում նաեւ շփում ունենալ։ Նաև նախատեսվում է հատուկ վայր պատրաստել ազգային ժողովի ներքին բակում, որը գտնվում է այնտեղ սրճարանի տեսքով, որտեղ որ պատգամավորները կարող են թե մասնավոր մարդկանց ընդունել, թե պատգամավորների հետ, թե լրագրողների հետ շփումներ ունենալ։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն։ Խոսքը կրկնում եմ, շատ մանրուկներ կան, չեմ ուզում բոլորը ներկայացնել, ասեմ, որ սահմանափակումների մասին խոս չի գնում, խոսքը գնում է համակարգման մասին։ Որևիցե երկրում, ես տեղեկություն չունեմ, որ նման ձևով լրագրողների մուտքը պետական շինություններում արտոնված է, ոչ Եվրոպարլամենտում, ոչ Ռուսաստանի Գոզդումայում, նման բան գոյություն չունի, հարգելիներս։ Ես հասկանում եմ, որ պարոն Վարդանյանը նաև նշեց, որ երբևէ Տիկին Թովմասյանը նույնպես նշեց, որ երբևէ սենց բան չի եղել, այո, երբևէ նաև հոկտեմբերի 27 չի եղել, երբևէ չի եղել ազգային ժողովի նախագահի նկատմամբ մահափորձ Հայաստանի Հանրապետությունում, դա ընդամենը մի քանի ամիս առաջ տեղի ունեցավ, ազգային ժողովի այս դահլիճ ներխուժեցին տարբեր անհասկանալի անձնավորություններ, կարող եմ օրինակները շատ բերել, սկսած Բաղրամյան պողոտայում գնդակահարության տեսարաններ բեմադրելուց եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Այդ ամենը ստիպել է մեզ համակարգել, կրկնում եմ, այդ աշխատանքները։ Ինչ վերաբերում է խոսքի ազատությանը, կարող եմ ասել, որ ազգային ժողովի, ոչ ազգային ժողովի, ներողություն խնդրում, հեղափոխությունից հետո Freedom House-ը հայտարարեց, որ իր պատմության ընթացքում չի եղել նման թռիչկաձև որևիցե դեպք խոսքի ազատության վերաբերյալ։ Ուստի կարծում եմ, ես գնահատականները պետք է մեզ հուշեն, որ այսօրվա իշխանությունները որևիցե նպատակ չունեն ու չեն ենթադրում որևիցե ձևով սահմանափակել մամուլի աշխատանքը։ Ինչ վերաբերում է Տիկին Թովմասյանի ասածին, որ ներս մտնելուց
ստուգում է տեղի ունենում, Տիկին Թոմասյանին ասեմ, որ երբ որ դուք ինքնաթիռ եք նստում, նմանատիպ ստուգում է նույնպես տեղի ունենում, եւ որևիցե մեկը չի դիպչում падգամավորին, լինի դա կին, թե տղամարդ падգամավոր, եւ ստուգումը կատարվում է երկաթ մետաղ փնտրող սարքով, եւ որևիցե մեկը падգամավորին չի դիպչում, եւ ներողություն եմ խնդրում Տիկին Թոմասյան, բայց падգամավորները ներս կարող են մտնել միայն ստուգում անցնելուց հետո. Չէ, ես որովհետև ես հատուկ պահպանվող անձ եմ համարվում եւ կարծում եմ դա ինչ որ ձևով պետք է տարբերակվի։ Նաեւ մեր աշխատակիցները, չեն մտնում Տիկին Վարդանյան, այնուամենայնիվ ես ներկայացրեցի ձեզ այն ինչ այսօր փորձվում է ներդրվել ազգային ժողովում, խեմ ասում փորձում եմ, որովհետև տեխնիկապես հիմա թե այդ սենյակները, թե այդ բոլոր միջոցները, որպիսի լրագրողական գործունեությունը որևիցե ձևով չտուժի, հիմա իրագործվում են, միայն այդ ժամանակ մենք արդեն ռեալ փոփոխությունները կտեսնենք։ Շնորհակալություն։